Բարի առավոտ, հարգելի հեռուստադիտող, ժամը լրատվականը ուղիղ եթերում սկսում է իր աշխատանքը։ Համացանցում քաղաքացիները տեսան Amnesty International միջազգային հեղինակավոր կազմակերպությունը կոշտ Դե ինչ, այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, հետևեք թարմ լրատվությանը, կհանդիպենք ժամը 12-ին։ Ում կընտրի Վատիկանի կոնկլավը որպես Հռոմի 267-րդ պապ։ Օդում կախված սպառնալիք, թե համաշխարհային պատերազմի վտանգ, Հնդկաստանն ու Պակիստանը փոխադարձ հարվածներ են հասցրել։ ԱԹՍ-ների հարվածների սպառնալիքը Վնուկովո և Դոմոդեդովո օդանավակայաններում թռիչքների հետաձգման պատճառ։ ՆԱՏՕ-ի հնարավոր գործողությունների վերաբերյալ Զախարովայի կոշտ արձագանքը։ Հեղեղված փողոցներ, ջրի տակ անցած ավտոմեքենաներ, Երևանը կրկին կաթվածահար է անձրևաջրերից։ Բարի կեսօր, հարգելի հեռուստադիտող, ժամը լրատվականը եթերում է։ Ազգային ժողովը շարունակում է աշխատանքը։ Այս ժամի համար այսքանը, հետևեք թարմ լրատվությանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։